Այս տարի սեպտեմբերի 1-ին Հանրապետությունում վերակառուցված 8 դպրոց է բացվել, 3-ը Երևանում։ Նորակառույց դպրոցներից մի քանիսն այցելել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երևանի համար 116 դպրոցն է վերակառուցման համար տրամադրվել 1.4 միլիարդ դրամ, նաև գույքն է նորացվել։ Վարչապետն այս դպրոցում իր խոսքն ուղղել է աշակերտներին։ Նոր ուսումնական տարում այստեղ 465 սովորող կա։ Ես ձեր առջև ամենևին էլ չեմ պատրաստվում այսպես մանկական տեքստ ասել, ես այսօր ձեր առջև պատրաստվում եմ ասել պետական տեքստ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որովհետև ցանկացած պրոբլեմ, որ մենք ուզում ենք ուսումնասիրել, ցանկացած պրոբլեմ, որ մենք ուզում ենք հասկանալ, մենք պետք է գանք դպրոց։ Պրոբլեմներ պետական կառավարման համակարգում, մենք պետք է գանք նայենք դպրոց, տեսնենք դպրոցի որ անկյունում է սկսել այդ պրոբլեմը։ Պրոբլեմներ անվտանգության ոլորտում, մենք պետք է գանք դպրոց և տեսնենք, թե դպրոցի որ դասասենյակում է սկսել այդ պրոբլեմները։ Դպրոցաշինությունը շարունակվելու է, 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու ծրագիրն ամենևին էլ կրթական չէ, այն մեր պետականության հավիտենությունն ապահովելու ծրագիր է, շեշտել է վարչապետն ու ընդգծել, այդքանով չեն սահմանափակվելու։ Զարգացնելու են նաև այլ ենթակառուցվածքներ, այնպես ինչպես հարմարավետ ու սեյսմակայուն կառուցված է համար 116 դպրոցը։ Ես ուզում եմ մեզ բոլորիս շնորհավորել այս դպրոցի կառուցման առիթով։ Եվ տնորենը մի բան ասեց, որը ինձ համար շատ, ես չգիտեմ հատուկ ասած դա թե ոչ, բայց եթե հատուկ ասած առավել եւս շնորհակալություն, նա ասած դպրոցի կառուցումը սկսվել է 2020 թվականի նոյեմբերին։ Մենք բոլորս գիտենք, թե դա ինչ ամիս է, ինչ տարի է։ Եվ այո, ես շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր 2020 թվականի նոյեմբերին որոշել են, որ այս դպրոցի շինարարությունը պետք է սկսվի։ Եվ ահա այս դպրոցի շինարարությունը, այս դպրոցը մեր պետության, մեր ինքնիշխանության, մեր անկախության և մեր ապագայի ողնաշարն է։ Եվ այն, որ 2020 թվականի նոյեմբերին մենք սկսել ենք այս դպրոցի կառուցումը, և այն, որ 2023 թվի սեպտեմբերին մենք ավարտել ենք դպրոցի կառուցումը և այն հանձնել երեխաներին, դա նշանակում է, որ մենք ընթանում ենք ճիշտ ճանապարհով։ Հաջորդ կանգառը Երևանի համար 95 հիմնական դպրոցում է, և սա և նախորդը կառուցվել են Կառավարության և Ասիական Զարգացման Բանկի դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում։ 663 աշակերտ ունեցող դպրոցի վերակառուցման համար հատկացվել է մոտ 1.2 միլիարդ դրամ։ Ինչ է կարևոր դպրոցի կառուցումը, նոր դպրոցի, նոր գույների կառուցումը, որպեսզի դուք հավատաք ինքներդ ձեզ, առաջին հերթին ինքներդ ձեզ։ Եվ ուզում եմ, որ դուք այս դպրոցը համարեք ձերը։ Հեշտ չէ դպրոց կառուցել, եթե ասեմ, բայց իրականում ամենահեշտ հատվածն է գործի, որովհետև շենքը ինքնին ինքը անշունչ անկենդան պատեր են, դրանք դուք պետք է կենդանացնեք, ուսուցիչները և աշակերտները։ Եվ ես ուզում եմ, որ դուք հենց այդպես էլ վերաբերվեք։ Դպրոցը ոչ միայն պետք է գիտելիք տա, այլև հմտություն, անդրաժեշտ տեղեկությունը փնտրել գտնելու համար։ Ուսուցիչներին վարչապետը հորդորել է ատեստավորումն անցնել ու կրկնապատկել իրենց աշխատավարձը։ Արատի մարզի Դեղցու համայնքի միջնակարգ դպրոցն է, վարչապետը երրորդ անգամ է այստեղ այցելել։ Մոդուլային դպրոցի շինարարական աշխատանքները մեկնարկել են 2020 թվականի նոյեմբերից, պետական բյուջեից հատկացվել է 743 միլիոն, նոր գույքի համար էլ 18.6 միլիոն դրամ, նոր ուսումնական տարին դպրոցը դիմավորել է 180 աշակերտով։ Տեսեք, մենք ասում ենք 300 դպրոց, 500 մանկապարտեզ, սա Հայաստանի անկախության պատմության թերևս ամենամեծ դպրոցաշինության նախագիծն է։ Մենք ելենք սխալներ թույլ տալիս, այդ սխալների վրա սովորում ենք, դա էլ անորմալ։ Եվ կարևորն այն է, որ մենք ոչ թե պարտակենք, թաքցնենք, այլ առերեսվենք, որտեղ թերություն ունենք, լրացնենք, որտեղ ինչ-որ մի բան, որտեղ լավ է ստացվել, տարածենք մյուս տեղերի վրա։ Ոչ թե հացը պետք է լինի առաջին տեղում, իսկ դպրոցը երկրորդ, այլ հակառակը, քանի որ դպրոցից է կախված վաղը հաց կլինի, թե ոչ, վարչապետի դիտարկումն է։ Դպրոցից բարձր պետությունն է, ուրիշ ոչինչ։ Շատ ճիշտ նշեցիք, որ հիմա դժվար ժամանակներ են, իսկ եթե ժամանակները հեշտ, երբ են եղել հեշտ։
Եվ երբ են լինելու հեշտ։ Մեր հույսն էնա, որ գալու են հեշտ ժամանակներ, երբեք հեշտ ժամանակներ չեն լինում։ Դուք հույս ունեմ պատմությունը լավ կսովորեք, եւ լավ եք սովորում, եւ կտեսնեք, որ ժամանակները միշտ էլ դժվար են յուրովի, յուրաքանչյուր ժամանակ դժվար է յուրովի։ Եվ որպեսզի Օհանավանի, Դեղցուտի, Երևանի կենտրոնի եւ նույնիսկ ամենահեռավոր գյուղերի դպրոցները մի ընտանիքի դրամաբանությամբ գործեն, դեղինը դառնալու է դպրոցների միասնական բրենդը։ Եւ վարչապետի պահանջն է, որտեղ էլ լինի դպրոցը, աշակերտը այնտեղից պետք է դուրս գա ուժեղ, մտքով, մարմնով եւ հոգով։ Իրինամ Կրչյան, Լուրեր։